Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Բարև ձեզ։ Շուշի ազատագրման օրն է մոտենում։ Հետաքրքիր է, թե այն օրերին 92 թվականին մայիսի 7-ին ինչ էր տեղի ունենում ձեր գումարտակում եւ որ ուղությամբ եք տեղակայված։ Շուշի առանձնակի գումարտակը տեղակայված էր Շուշի քաղաքից դեպի հարավ Սխնախ բնակավայրում։ Եվ քանի որ մենք արդեն փոքր ինչ տեղություն ունենք, որ վաղը կամ մյուս օրը հստակ ասված չէ որ օրն է, որը դա շատ հուշ գաղտնիք էր պահում։ Մենք գտնում ենք շատ բարձր տրամադրությամբ, որով դե գիտենք վերջապես իրականանալու են, ինչ որ մենք երազել ենք շուրջ երկար տարիներ, տասնամյակներ։ Ժողովրդականի առօրյա եւս զբաղված զենքերի մաքրել է եւ այլն եւ այլն եւ նախապատրաստում է։ Պարոն Մուրադյան, իսկ այդ նախապատրաստական աշխատանքների մեջ ռազմական տեսանկյունից դժվարություն չկար, որտեւ վերթաքաղաք բարձունքի վրա պատկերացնել կարելի է, թե ինչ դժվարություններ սպասում այդ օրերին։ Եթե դու պահում ես քո ընտանիքը, քո հարազատ ընտանիքին ավերաբերում, քո շնացած տանը, քո այրական տանը, երկրորդական հարցերը ինձ թվում արդեն խանգարող են, որտեւ դու պետք է գնաս կամ մա կամ ազատություն, կամ պետք է նահատակվես վաղվա ապակա սերունդների համար, կամ էլ պետք է ընդհանրապես տանից պետք դուրս չգաս ու թույլ տաս թշնամու բայրագությունը եւ այլն եւ այլն։ Մենք երկրորդականի մասին չենք մտածել ենք կամա կամ ազատություն։ Սերունդների մասին ենք խոսում, ինչ կարող եք պատմել սերունդերին, ինչ էր տեղի ունենում Շուշի ազատագրման օրերին։ Հիշում էի, որ Արցախի հերոս Աշոտ Ուլյանի Բեկորի ռեգավար ճանխումը պետք է մագլցեն դեպի Բերտի կողմից, որը ամենահանգստանալի ուղություններ։ Այդ ամեն ինչը հաշվարկելով, երբ որ սկսավ մեր հրետանին 4-11-20, եթե հիշում եմ, հրետանին արդեն աշխատել Շուշի քաղաքի վրա, մենք հասկացանք, որ ոնց որ մեր հաղթանակի այդ բերքրանքը, ոնց որ այդ բերքը մենք քաղել ենք, որտեվ ամբողջ արդեն Ղարաբաղը, ամբողջ Հայաստան արդեն լրիվ հստակ տեղեկությունները հասավ, թեգուս Քամու միջոցով, որ մենք վաղը պետք է տոնենք Շուշի ազատագրումը, որտեվ դա մենակ դրա մասին ենք մտածում։ Իրոք բոլոր ընկամավորները, զինվորական համազգեստ գրողները, որտեվ մեր վրա խաչեր կային, որը մեր խաչգրողներն ենք մենք։ Խաչակիր եք։ Այո, եւ այդ ազգի խաչն էր, ամեն մի հայ խաչն էր, գյուղացու, մանկավարժի, զինվորականի, բոլորի խաչն էր դա։ Եվ մեզ բախտ վիճակեց, որ այդ խաչը մենք կրեցինք։ Պատերազմական ու հետ պատերազմական օրերի իմ ամենավառ հիշողությունը Շուշի ազատագրման հետ է կապված, երբ երկինքը Անլույս Ստեփանակերտում լուսավորվեց և մենք ստացանք լուրը, որ Շուշին ազատագրված է։ Դուք ինչ ապրեցիք։ Իմ ամենատպավորիչ պահը ես, որ Ղազանչեցոց եկեղեցու, որ շարված էր գրատ կայանքի արկերը, այդ հինավուրց եկեղեցումն էր նայում ու նախկինում կրասխալների մասին էի մտածում, մեկ ուրախանում էի, մեկ տխրում էի։ Որքան անելիք ունենք։ Այո։ Արմատները Սասունից են։ Պարոն Աշխարհի Սասունյավարից։ Հայի բերկրանքը և պատմության դասը։ Մենք պետք է չշարունակենք վատ դասեր քաղել մեր տխրարճակ պատմությունից, հազարամյակների առած սխալներից։ Մենք պետք է միշտ առաջ նայենք, որպեսզի սխալները չկրկնվեն։ Մեր վերջին դասը եղել է Աբրիլյան Քարոյան, բայց գիտեք, դա էլ մեծ դաս էր մեր համար։ Գիտեք, պատերազմ առանց զոհերի հաղթանակներ չի լինում։ Քարոյա պատերազմի երիտասարդների ժամկետային զինծառայողների հետ կորուստ ես չեմ համարում դա կորուստը, գիտես, ազգի համար թեկուս կյանքի գնով բոլոր են, որ թե կորուստ մայրերին ես խրախուսում եմ, որ իրենք հերոսներ են կորցել, դա հերոսները ամբողջ ժողովրդին ամենագիրենցը չի։ Երբ որ ընկերներին ենք մենք ճանապարհում Արցախյան պատերազմի սկզբնա օրերին, մենք միշտ վերքերով լի ճամփիդան ենք երկում, որտենց պետոններ, աշոտներ ենք ճանապարհում։ Հազարամյակներ մեկ թողնոման սերունդներ դնեն, որ արժե հայրենիքի համար նահատակվել։ Իսկ դուք ինչպես զինվորագրվեցիք ազատագրական պայքարին։ Ես կամավոր հիմունքների վրա։ Հայրիկս հիշատակաբար ինքը Քանաքերից մինչև Բեռլին է ասել, Թամայան 89-րդ դիվիզիայի, եւ մայիսին իր ծննդյան օրն էլ ինքը նշել է
Բերլինում եւ ես նշել եմ Շուշիում, հասկանում եք, եւ իմ հայրը միշտ ինձ ասել է, «Տաջան, դու Ղարաբաղ տանելու շատ բան ունես, բայց Ղարաբաղ իրանք չես ոչ բան բերելու»։ Մենք ունենք երիտասարդ հայրենիք, մենք ամբողջ կյանքը պետք է տանք, ոչ թե պահանջենք։ Մենք բոլորս հայրենիքի մեջ ունենք տալու, ոչ բան պահանջելու չունենք։ Ամեն դեպքում ձեր հայրական падգամին դուք այդքան էլ հավատարիմ չմնացիք, ձեր կինը Ստեփանակերտից է։ Ես բախտավոր եմ, որովհետև գիտեք, երբ որ կինդ քեզ հասկանում է, գիտես քո հայրենիքում վտանգի պահին քո կողքն է, եւ դուք երկուսով ձեր համար մի քիչ հեշտ է, էլի երեխա դաստիարակել է, քանի որ իմ երեխաները ծնվել են Ստեփանակերտում պատերազմի ժամանակ, ծանր, բայց մաքուր, ազնիվ եւ բարոյական բոլոր նորմերով լեցուն տարիներ էին, որովհետեւ ես միշտ ասել եմ իմ մարտական ընկերներն են բոլորն էլ, իմ երջանիկ տարիներն են եղել Ղարաբաղում, Արցախյան պատերազմի հետ գոյամարտի սկզբից մինչև։ Ինչ են ձեզ համար այս մեդալները։ Միչև հայոց բանակի ստեղծելը, ստեղծումը, չգիտեմ ինչի բարի նախանձով, թե նախանձով այլ երկրների բանակի համազգեստ, որ տեսել եմ, իմ երազանքն է եղել, ինչի մենք պետք է չունենանք անկախ պետություն, պետականություն, դրոշ, հիմն և ամեն ինչ, գիտեք, ստեղ էլ բախտավոր եմ ես։ Շուշի ազատագրումից հետո դե իհարկե արդեն սկսա բանակաշինությունը։ Ես 92 թվականի վերջը արդեն լեյտենանտի կոչում ստացա Արցախում, արդեն որպես դասագիր համանատար, եւ կամաց-կամաց սկսան զինվորական աշխատանքները, ծառայությունը, իսկ պարգևների մասին ասեմ, որ պարգևները դա հայրենիքն է որոշել, որ տան քեզ այդ պարգևները, քո ծառայության համար շնորհակալություն ու այդ են։ Ինք արժեք ունի, բայց արժեքը պետք է արժանավորին ձևով տան մարդկանց, հասկանում եք, այս ծառայությանը, այս աշխատանքի, եւ ովքեր կրում են պարգևները եւ համազգեստ է զինվորական, իրենք իրավունք չունեն խապել իրենց, որովհետև դա բարոյական կերպար է, վերջնացրծով հայոցին է, որ դե 12-ից հետո նվագում, ես ոտքի եմ կարում, գիտես, անկախ ինձ։ Դրոշը, հիմնը, դա գիտեք շատ պարտավոր է ստովանում է։ Իմ համար եղել է, որ ես պարտավոր եմ իմ հայրենիքի կողքին լինել դժվար պահերին։ Եթե գյուղատնտես տունը չզարգանա, բանակը չի կարա հերոս չունանի, զինվորը չի կարա հերոս չունանի, զինվորը ծնում տապել, չէ՞, որպես ինքը հերոս չունանի, այսինքն գյուղատնտես տունը իր հերոսներն ունի, չէ՞, բահը ձերքին մարդը մշակում է, չէ՞, ուսուցիչը ինքը հերոսություն է գործում, երեխա դաստիարակում, ապագա զինվոր է դաստիարակում։ Ես կուզենայի մեր երկիրը այնքան հզոր ուներ, որ գիտնականները ոչ թե ինչ որ աշխատավարձի X աշխատավարձը թող մի տասնապատիկ, այդ X-ը դառնա 10-ադիկ։ Դրա համար կամաց-կամաց ամեն մեկ իր թևով, իր ճյուղով, եթե իր գործով զբաղվեն, մենք հնդր չենք ունենա։ Պարոն Մուրադյան, նախկին զինվորական լինում է։ Ես ամեն անգամ որ բացելով որևէ բան հակնելուց ես նայում եմ համազգեստին, ինչ որ տաբուլա խանում եմ։ Զինվորականը չի ծերան։ Եթե վաղ ինձ կանչեցին, ասեցին պարոն Մուրադյան, գիտեք, վաղը ձերից ջինթ հատվածում դուք պետք է գնաք ու ամեստերով պետք է գաք տուն, ոչ կնոջը տերես, ոչ երեխան։ Ես պատրաստ եմ գնալ։ Իսկ ինչ է հայրենիքը։ Հայրենիք եւ ընտանիքից ամենակարևորն է, երեխայից ամենակարևորն է, ամեն ինչ կնոջից, բոլորից հարազատներից ամենակարևորը հայրենիքն է։ Մայիսի 8-ին, 9-ին, ինչպես եք նշում, ինչպես եք պատրաստվում։ Շուշի ազատագրումից հետո երևի մի տարի չեմ գնացել Արցախ, երևի մեկ տարի։ Մնացած բոլոր տարիները, հենց ամսի 7-ին ես անպայման լինում եմ Արցախում մարտական ընկերների հետ, որովհետև միշտ մարտական ընկերներով մենք Արցախում Շուշում ենք տոնում։ Եվ պարոն Մուրադյան, հաղթանակի բերկրանք է թևածում Հայաստանում, Երևանում, Ստեփանակերտում, Արցախում, համայն հայության սրտում։ Ինչ եք մաղթում։ Մաղթանքի խոսքը կլինի ամբողջ իսփյուրոսի Հայաստան, տոգունություն մեզ լինի, առողջություն, ամբողջ ծառայություն։ Մեր զինվորների ծնողներին ամենակարևորը համբերություն,
Շուշին վերջապես ազատագրվեց։ Շնորհավոր մեր հաղթանակներ։ Շնորհավոր մեր հաղթանակները։ Շնորհակալություն։ Թղթողքյա։